Elle veut changer à Rajfanachi. Yes, elle a Rajfanachi, Haskati. Elle n'a rien menacé l'ander. Est-ce qu'elle n'a rien le rêve ou l'isha contre moi? Vos chinchens chipot. Image en l'ander, parce que vos chinchens chipot, vous êtes maveli, ou aveli, ou aveli, vous êtes un homme qui a smoké l'image. Comment elle chipot? Tu as Rajfa passé une licence. Moi, je suis un homme qui a smoké l'image. Une licence. Ինչ եղա, ինչ ես վիճակում։ Աշկժվում եմ արդեն։ Լուրջ եմ ասում, ինձ հոգեբան է պետք։ Բայց մի հատ ասա, ինչ է պատահ, ինչ է սենց։ Սիրահարվել եմ։ Ես կես կտանեմ հանգիստերը։ Հիվան չում ես։ Չէ, ներկապվայիս չում եմ, մոտ մի երկու ժամ ազատեմ հանգիստերը էլ հարցումը, դե ինձ ասա ինչ է եղել, ով այդ աղջիկը։ Չի գիտեմ։ Ապերես հելը չխմած արդեն հարպել ես, այսինքն չի գիտես, սիրահարվել ես, ովը, ում։ Ապեր էտ ուրիշ բան, այդ ուրիշ զգացմունք, ես հելը ոչ մեկի հանդեպ չեմ ունեցել սենց զգացմունք։ Ու վատը գիտես, որ նա որ ընտանիքս կանդվում է։ Սոֆան արդեն սկսել է զգալ, որ ես մի տեսակ ուրիշ եմ, ու ես էլ չեմ կարում ինքս ինձ կեղծեմ։ Ու նենց վատ եմ ինձ զգում, մաշ։ Դժվար է։ Շատ է։ Ուպեր կես հոգեբան պեջ, ես է կես հոգեբան, խմի, հանգստացի, թուլացի, բայց սովորություն չդարձնես անգարց, խմի։ Չեմ սարքի, բայց այս ժամանակ ինձ թվում էր, էդ ինչ եղավ, կմնա Սանտա Մոնիկայում, ես կգամ, ամեն ինչ կմոռանամ, ամեն ինչ կանցնի, բայց չանցավ։ Ես եկա ու ես ինքս ինձ մոռացա, ինչ կարում եմ մտքիցս անեմ, ինչ կարում եմ սրտիցս անեմ։ Աշ, ինքան դժվար է, մյուս կողմից էլ սոֆան ազգում, ես չեմ ուզում սոֆային ցավ պատճառել, որովհետև ինքան շատ եմ իրան հարգում, մի խոսքով սա խառնվել է իրար։ Ոչ տվյալներ ունեմ նարեից, ոչ հույս կա, որ իրան կգտնեմ։ Մյուս կողմից էլ շատ վատ եմ ինձ զգում, որ սոֆային եմ ցավ պատճառել։ Ընտանիքս քանդվում աշ։ Քանդվում, որ ես չեմ կարող ոչ մի բան անել։ Դժվար է, բայց։ Սկզբից դժվար է։ Չխմեց իրա։ Բեր աշխատանքի ժամանակ չեմ խմում։ Կյանքս տակն վրա է արել նարել։ Սա որ յուրահատուկ անունը։ Սովորական անունը։ Դու որ իմ նարեին տենայր, հաստատ ես բան չէիր ասի աշխատ։ Իսկական աստվածուհի է,
Ինքան քնքուշ ա ու դրա հետ մեկտեղ ինքան կրքոտ ա ու ինքան ազատ ա, բայց ինքան համեստ ա ու շայն ա ու լավ էլ նկարագրում ես կարոտից մերում ու նենց եմ ուզում, որ հայտնվի ու հենց այդ պահին ուզում եմ, որ մորանամ ինքան Ապեր հանի մեջիցդ, մի մտածի իր ամասին, ինչքան մտածում ես այդքան ապրելու ակո մեջ, ուղղակի հանի։ Աշ, ես չեմ ուզում, որ ինքը մեռնի իմ մեջ, չես հասկանում, չեմ ուզում, որ ինքը իմ մեջ մեռնի։ Սրանից ավել էլ խորհուրդ չեմ կարող տալ, Ապեր։ Աշ, կարոտից մեռնում եմ ու ես էլ ինձ չի օգնում։ Ես շշի կեսը, ես մենակով եմ խմել, բայց ոչ մի բան չի ասում։ Գիտես այդ ինչից, հա՞։ Որտև հոգիս ա ցավում ու շատ շատ ա ցավում։ Սա ավելի լուրջ ա, քան ես պատկերացնում էի։ Ասում էիր մասնագետի հետ ես ուզում խոսալ։ Ես էլ չգիտեմ ինչ ա ինձ պետք։ Ընդհանրապես չգիտեմ հետս ինչ ա կատարվում։ Սոֆային էլ եմ սիրում։ Հա, սոֆային էլ եմ սիրում։ Շատ եմ հարգում սոֆային ու շատ վատ եմ զգում, որ ես սոֆային ցավեմ պատճառը։ Բայց չեմ կարում ես ինքսին, չեմ կարում ու վերջ։ Սոֆա։ Ալո։ Ալո։ Պապի ջան, բարե դուրս ես տեսնում։ Անայի ջան, ուրախ եմ քեզ տեսնելու։ Ամեն օր մտակարարվող թարմ սնունդ, ֆիզիկական վարժություններ, խաղեր, անվճար տրանսպորտային փոխադրում։ Մենք կարող ենք ձեզ օգնել նաև SSI Section 8 Loin կամ փաստաթղթերի ձևակերպման հարցում։ Ձեր անհոգության կազմակերպումը վստահեք մեզ։ Healthy Solutions առողջապահական կենտրոն։ Զանգահարեք, անձամբ կպատասխանեմ ձեր հեռախոսազանգերի։ Healthy Solutions։ Տարեցների խնամքի անփոխարինելի կենտրոն։ Ավալոն վիրաբուժական կենտրոնը բոլոր ապահովագրություններով, իսկ այժմ նաև Blue Shields California ապահովագրությամբ կատարում է ճողվածքի, գրիժայի վիրահատություններ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարեք Ավալոն վիրաբուժական կենտրոն։ Brand Surgical Institute-ը ներկայացնում է ամենավերջին նոր արարությունը՝ endoscopic intragastric բալոնավորում։ Ավելորդ քաշի ձերբազատում առանց վիրահատական միջամտության, նիհարեցնող դեղահաբերի եւ սպիների, Անժել Սամբելյանի ղեկավարությամբ եւ բարձրակարգ վիրաբույժ Սերգեյ Լյասի գլխավորությամբ մեր մասնագետները կօգնեն կարճ ժամանակում ձերբազատվել ավելորդ քաշից։ Ես պատրաստ եմ օգնել ձեզ։ Գործում է անվճար խորհրդատվություն։Վերջապես, Glendale Funeral Home-ը եւ Attorney Valley Memorial Park-ը հպարտությամբ տեղեկացնում են, որ երկար աշխատանքներից հետո իր վերջնական տեսքը ստացավ Սանտա Կլարիտայում գտնվող Սարդարապատ հուշահամալիրը։ Հայրենիքիս մի պատար օտարության գրքում։ Այստեղ առաջարկվող հողատարածքները շուկայականից անհամեմատ մատչելի են։ Կան հարցեր, զանգահարեք 818-570-2343 Attorney Valley Memorial Park։ Գրի բարձրությունը 75։ Ինչ։ Ինչ։ Հիմա դուր լուսամուտների համարում ենք դիմելու։ Դե պարսյո, որ ավելի ժան արժեք կտա։ Դե զզվացրեցիք արդեն էլի։ Ինչ է ամբողջը գրում ջնջում, չափում ձևում։ Մի միլիոն անգամ ասել եմ, Fusion Windows-ի ծեժան ու որակովը չկա։ Հիմա վերցրեք այդ չափերը։ Ու ի՞նչ է։ Հասանք, ի՞նչ է։ Մտեք գները, համեմատեք ու համուզվեք։ Ինչի ուրիշ տեղ էլ կա որ։ 818-950-40 Fusion Windows and Doors։
Եվա! Եվա! Կանչել եք։ Ուր ասլ է աշիկը։ Տարանք ես։ Ով տարավ։ Դեն մեկել արդեն բարձում։ Սաղ են գժվել։ Ինչ ահավոր շոքի ազղի դրսում։ Դե մանալ չի լինում։ Հա, շոք, ման նկարագրելի շոք։ Ես նարեց եմ շատ անհանգիստ, չի վերսնում հեռախոսը, չգիտեմ ինչ անում, ես շոքի նախրին չի դուրս եկավ։ Ես ինչ անում, սեղանը դնեմ։ Ասխի ջան, ինձ կասես ում համար ես դնում, ով է գալու որ։ Դե ուզում եմ պատրաստեմ սեղան ու գնամ, դիկին անեմ։ Դու գնա, ինչ որ պետք է ես կանեմ, հանգիստ գնա։ Հա։ Հա, գնա։ Իդեպ պարոն Էրնեստը եկել է տանը։ Էրնեստը դրսում կճաշի, հեչ մի մտածի, գնա։ Լավ, շնորհակալություն։ Ստեսում դիկին անի։ Գնա, հանգիստ գնա, Ասխիտ ջան։ Էլեն։ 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 Դավիթ, Էլենին ես փնտրում։ Հա։ Ուր ես սենյակիս աշիկը։ Տարան։ Ո՞նց է տարան։ Դե Եվա, ձեզով հող եմ մտնեք իմ սենյակ ու աշիկ վերցնեք առանց ինձ ասելու։ Դե ես չմտածեցի, որ չմտածեցի, որ գնաս տեղից Եվա։ Պարոն Դավիթ, ես կեր, նայի հա հանկարծ սովաշ չմտնաց։ Ես բնիցդ փախել ես Գյուրի։ Հիմա ոնց որ դուք եք հա բնում։ Լավ է, այդտեղ կարող է մութ հա հանկարծ։ Ա կարևորը գոհ ես։ Էլեն, բացի դուռը։ Չի բացելու։ Էլեն, դուռը բացի։ Ածուման չեմ բացելու։ Հաջողություն իմ սիրելի տնորեն։ Էլեն։ Էլեն, սպասի, ուր ես գնում։ Էլեն, հետ արի դուռը բացի։ Էլեն։ Էլեն։ Ձեր առնում։ Ալեքս, ես պիտի գնամ։ Մի գնան արա, ես առանց քեզ չեմ կարողանում։ Մի տանջ ինձ, խնդրում եմ, առանց են էլ իմ համար շատ դժվար է։ Գիտեմ, ես ուզում եմ կողքդ լինեմ, ուզում եմ մոտդ մնամ։ Իսկ քո ընտանիքը, մտածել ես այդ մասին։ Մտածում եմ, արա, շատ եմ մտածում, բայց ոչ մի ելք չեմ տեսնում, իմ համար առանց քեզ անեմ արա։ Բայց ինձ հետ էլ անհնար, որովհետև ես ես մեռնում եմ։ Չես մեռնում, դու չես մեռնելու, ես ամեն ինչ գիտեմ նորը։ Գիտես, որտեղ ես։ Աշոտն է ինձ ասել, քո բժշկի իմ ամենամոտ ընկերն է։ Ինչ։ Մարդկանց շրջանակը փոքր է, չէ։ Ուրեմն դու ամեն ինչ գիտես։ Ես հիմա եմ հասկանում իմ նարեի այն պահվածքը, թե ոնց էր
Համոթխած աղջիկը փոխվում ու դառնում սանձարձակ աղջիկ, բայց համել մեր նույն ժամանակ մնում էր նույն համեստ նավես։ Հիմա եմ հասկանում քո պահվածքը։ Ես չեմ ուզում, որ դու խնդիրներ ունենաս իմ պատճառով։ Ես արդեն ունեմ խնդիրներ նրա։ Իմ համար իմ արդեն անհնարը։ Հենց դու այդ հասկանաս, դու էլ հեռու չես վանի քեզ ինձանից։ Բայց մենք չենք ընտրում սերը, մենք չենք կարա հրամայենք մեր սրտին։ Երկուսս էլ թվում էր, որ ամեն ինչ կվերջանա, ամեն ինչ կմնա անտեղ, ու մենք կգանք կշարունակենք մեր բնականոն կյանքը, բայց ոչ մի բան չվերջացավ նորը, ամեն ինչ շարունակվում է։ Կվերջանա, եթե մենք հիմա վերջակետ դնենք։ Դու կարաս։ Նա ինձ, նա ինձ նայ աչկերիս մեջ ու ասա, որ դու կարաս։ Եթե դու այդքան բանը կարողանաս անես, ես քեզ խոստանում եմ, որ ես քեզ հանգիստ կթողեմ։ Ասա, ասա, որ կարաս, նարե, ասա։ Ես, Ալեքս, Ալեքս, ես ամեն ինչս շատ սխալ եմ, դու կին ունես, երեխա, խնդրում եմ, Ալեքս։ Էրիկա, ասես, նարե, ես իմ ընտանիքը շատ եմ սիրում, բայց այս ամեն ինչը իմ ուժերից վեր է, ես չգիտեմ ինչ այս բառը, չեմ գտնում այս ամենը քեզ նկարագրեմ, ես քեզ սիրում եմ։ Արի մեզ հնարավորություն տանք։ Ալեքս, մենք երկուսս էլ գիտենք, որ այս ամեն ինչը սխալ է, ի՞նչ հնարավորության մասին է խոսքը։ Հետ կաննելն էլ է սխալ։ Հիմա պիտի մենք քայլանենք ու պիտի հեռու մնանք իրարից։ Իսկ եթե չստացվի։ Ուրիշ տարբերակ չկա, պիտի ստացվի։ Նարե։ Ալեքս, քո կողքին էլ տեղ չկա, ու քո կնոջ տեղ արդեն վաղուց զբաղեցրած է։ Մենք շատ ուշ ենք հանդիպել, ու մեր սերը շատ ուշացած է։ Նարե, իմ կնոջ տեղը զբաղված է, բայց իմ սրտում դու քո տեղն ունես, ու տեղը ոչ մեկ չի կարող զբաղացնի։ Ալեքս, չթողես ինձ, նորը խնդրում եմ, ինձ չթողես, ես առանց քեզ չեմ կարող ապրել։ Լավ եմ, դու ոնց ես? Լավ, ասենք որ լավ լինենք։ Կներես, չէի նկատել, որ զանգել ես։ Ահ, ուղղակի ուզում էի նորվա համար ասեի կներես։ Խնդիր չկա, գործերիդ նայ։ Ես շատ վատ եմ ինձ զգում։ Վատ զգալու կարիք չկա։ Լիկանել ամբողջ օրը Էմիի մասին է հարցնում, անթա թե Էմիի մասին է խոսում։ Դե ուրեմն մի օր կազմակերպենք, երեխեքը կհանդիպեն։ Մեծ սիրով, եթե այսօր ձեզ հարմար է, շատ լավ կլինի։ Այսօր մենք պլաններ ունենք։ Կներես, ոչ Էմինա տանը, ոչ էլ Ալեքսը։ Դե ուրեմն թող մնա մի ուրիշ օր։ Օքեյ, թող մնա ուրիշ օր։ Չի սպասում։ Աննախադեպ առաջարկ Global Expert Shipping-ի կողմից։ Ուշադրություն, գնեք ցանկացած չափի նավով փոխադրվող արկղ և ստացեք երկրորդ արկղը 50% ձեռքով։ Այո, ճիշտ լսեցիք, գնելով մեկ արկղ, երկրորդը ստանում եք 50% ձեռքով։ Global Expert Shipping։ Շատերին հայտնի է, Tours and Travel-ը առաջարկում է ապահով և որակյալ ծառայություններ, ավիատոմսեր աշխարհի ցանկացած ուղությամբ, all inclusive փաթեթներ, նավային շրջակայություններ, ճանապարհորդական ապահովագրություն և բարձրակարգ մոտեցում։ Ines Tours and Travel, 402 South Lenox Boulevard, Burbank։ Ուշադրություն հատկապես Glendale-ի բնակիչներին։ LA Solar Group-ը հիշեցնում է, որ 2018 թվականի Solar Rebate-ները գործում են ընդամենը 2 շաբաթ։ Շտապեք տեղադրել արեգակտային համակարգ և այդպիսով զրոյացնել ձեր տանհոսանքի բիլը։ Շտապեք, Rebate ծրագիրը գործում է ընդամենը 2 շաբաթ։ Շտապեք դիմել LA Solar Group։
Էլե? Դավիթին տեսա՞ր։ Դավիթին։ Հա, Դավիթը ասաց, որ երկուսս էլ գնանք տուն։ Ավելի շուտ բոլորս կարող են գնալ տուն։ Բայց ես դեռ շատ գործում եմ անելու։ Չէ, ասաց, որ գնանք ու շատ ճղայնացած էր։ Շատ։ Շատ տարօրինակ է։ Իսկ ինքը միշտ էլ այդպես տարօրինակ։ Այ, ես չգիտեմ, ես առաջ անգամ եմ Դավիթի հետ աշխատում ու հուսով եմ, որ էլ չեմ էլ աշխատում։ Լավ, դե ես էլ շուտով կգնամ։ Լավ, հաջողություն։ Տեսնի։ Լավ է։ Շատ։ Էսել քեզ, որ հանկարծ գիշերը չսովածանաս։ Լսի դու մի օր մի ամբողջ օր դիմանաս, չէ՞ առաջից։ Արդեն ծառավ եմ։ Ես քեզ ոչինչով չեմ կարող օգնել։ Սենյակումս ջուր կա։ Գոնե այդ բեր։ Ու քո կարծիքով ջուրը ո՞նց եմ քեզ տալու։ Դու բեր, ես մի բան կմտածեմ։ Ой, շելատի տղա էս, է։ Այս անգամ չստացվեց։ Լսի, օծը որ օծա, թողում է, որ մարդը ջուր խմի գոնե։ Լավ, ջուրը կբերեմ։ Դու հասկանում ես, չէ՞, որ այսօր այստեղ ես մնալու։ Այնը ո՞նց եմ հասկացա։ Լավ, ջուրը կբերեմ։ Ես մեկնարկի։ Եթե մնում ենք, ուրեմ իրար հետ ենք մնում։ Դավիթ, ես… Բանոր մի քիչ առաջ ուրիշ բաները էի խոսեմ, Սկյուռիկ։ Չէ, ավելի ճիշտ ես հենց հիմա պետք է գնամ, ես հենց հիմա պետք է… Հաստատ մնացինք, հաստատ։ Էլեն։ Սոն։ Ինչ ա եղել, ինչ ես մի տեսակ։ Չես վրա ուրախ լինեմ։ Դավիթ եկել է, իսկ Լեոն չէ։ Դե Լեոն էլ վաղը կգա, ինչ ես խառնվել իրար։ Պաստորեն Դավիթը այդ աղջկան այնքան է սիրում, որ իր համար մի օր շուտ է եկել, իսկ Լեոն չէ։ Իր հղի կնոջը թողել է մենակ։ Սուն, ինչ ես խոսում։ Ասեմ, որ ախպերդ մի անգամ նույնիսկ չի զանգել այսօր ինձ։ Սուն, դու գիտես Լեոն մնացել է, որ քեզ անակնկալ անի։ Դու ինձ ստիպեցիր, որ ես դրա մասին խոսեմ։ Անակնկալ։ Խնդրում եմ, չասես, որ ասել եմ քեզ։ Okay. Չեմ ասի։ Նար, Դավիթի ընկերուհին ով ա։ Չգիտեմ։ Ուղղակի հետաքրքիր ա, ինչ ա քեզ ասել։ Դե առանձնապես ոչ մի բան չի ասել, մենակ ասել ա, որ ինչ-որ մեկը կա։ Ուրեմն էդ հաստատ ա։ Տեսնեք։ Գիտես, այսօր էլի Ալեքսին եմ տեսել։ Նորից? Նորից։ Ու հիմա չգիտեմ ինչ անեմ։ Մի կողմից ուզում եմ վազեմ, գրկեմ իրան, մյուս կողմից ուզում եմ ցավացնեմ, որ ինձանից հեռու գնա։ Գլխումս ամեն ինչ խառնվել է իրար, ու հիմա չգիտեմ ես ոնց անեմ։ Իզուր։ Իզուր չի, Սոն։ Իզուր չի։ Նարե, մի տանջի քեզ, մի տանջի։ Ես էլ առաջվանը չեմ, Սոն։ Դու պատկերացնում ես ինձ մի քանի ամիս հետո քիմիայից հետո ինչա լինելու իմ հետ։ Նարե, ասա հիվանդության այդ մասին։ Եթե շարունակի կողքդ մնալ, ուրեմն սիրում ա քեզ։ Ինքը գիտի արդեն։ Գիտի՞։
բայց մի թող իրան։ Ամեն ինչ թող ժամանակին։ Ժամանակը ամեն ինչ իրատեղը կգցի։ Վախենում եմ։ Վախենալու բան չկա։ Մի բան խնդրեմ կանես։ Ինչ։ Կզանգես Դավիթին։ Դավիթին։ Ուղղակի։ Ուզում եմ իմանամ Լեոնուրա։ Բայց հանկարծ չասես, որ ես քեզ ինչ-որ բան եմ ասել։ Չեմ ասել։ Ոչ մի բանը չեմ ասել։ Լավ։ Տես, զանգում ա հեռախոսս։ Ես պիտի հիմա գնամ, զանգում ա։ Դե պատասխանի։ Պատասխանեմ, ինչ հասեմ հիմա ես։ Ասա, որ դու քեզ լավ չես պայ ու հիմա պատժվում ես իր համար։ Դավիթ, ես էլ արդեն կատակ չի։ Իսկ ով ասաց, որ կատակ ա։ Խնդրում եմ, կլինի բաց ես դուրը, խնդրում եմ։ Չէ, Հելեն ջան, ես արդեն խնդրանքով չի լինի։ Հասկանում ես, պապաս ա զանգում, ու մորքուրս էլ արդեն անհանգստանում եմ, նայ ժամը քանիցն ա ու ես հել տուն չեմ գնացել։ Դե եթե ուզում ես գնաս, ուրեմ պետք ա։ Դուրը չի բացվելու։ Լավ մտածի։ Ով է ինձ համար մեծ աշխարհում այս արարել հենց այսպիսի ճակատագի, որ կյանքիս համարյա մեր պահապորձություն է ու խնդի։ Գնանք։ Ով է ճիշտ ու թե դուրը բացվելու։ Գնանք։ Գնացինք։ Մի գնացինք։ Ես կես կտանամ։ Ես ավելի ճիշտ ես կգնամ, մենակս կգնամ։ Կլինի ես, որ մի բան ասում եմ, դու տենց անես։ Ախ ինչքան եմ քեզ սպասել, ուշացած, ուշացած սերին։ Գնացինք։ Քեզ այսօր Տոնի Պողոսյան, իրավաբան և պրոֆեսիոնալ թիմ։ Դատական պայքար, դա մեր վարպետությունն է։ Ես նոր տուն ես առել, հա՞։ Հա։ Բան գերդում էլ 150,000 քաշ փող ունես պահած։ Չէ, 50,000։ Այստեղ ճիշտ են խոսում։ Ինչի՞ է գեղեցի, է ինչա։ Բայց դու ինչի՞ համար ես եկել։ Ներսս, մի տեսակ վախ կա։ Զանգի, իրանք վախ բռնելու ամենաթափ մասնագետներն են։ Պրեսայ Սայրան Դորս, ապրեք ապահով։ Օպա, այդ վախ բռնող վարպետների հեռախոսը չես ասի։ Ուշադրություն, սկսվել է ավարտական շրջանը։ Եթե ուսանողական վարկը խնդիր է դարձել, ինչ-ինչ պատճառներով չեք կարողանում կատարել անգամ նվազագույն վճարը, մի հուսահատվեք։ Դիմեք Student Optimum Services ընկերությանը։ Անկախ ձեր սոցիալական կարգավիճակից, ընտանիքի անդամների թվից, մենք օգտենք ձեզ օգտվել ԱՄՆ կառավարության կողմից հատկացվող Student Loan Forgiveness ծրագրից, որի օգնությամբ մասնակի կամ ամբողջությամբ կմարվի ձեր ուսանողական վարկը։ Մի հուսահատվեք, շտապեք դիմել մեզ, Student Optimum Services։ Եկար Ալբերտ ջան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ասիկ, ես երեխեն չի եկել։ Չէ, դեռ չէ։ Ուր ես գալիս։ Բա ինչով ես գալի։ Լավ, լավ։ Ինչ ասում։ Գործի է։ Լավ, ես գնամ, դիմավ
Սով։ Եթե սովացես, մի բան պատվիրի։ Սոված չեմ։ Ուր է երեխես բա։ Քնածը։ Ես կան շուտ։ Այսօր շատ են վազվզել հոգնելը։ Ոտը դինչ ես սարուս դվել։ Ցավումը։ Ոնց ցավումը։ Երկաց գնանք բժշկի։ Ինձ բժշկ պետք չի։ Սիրտս ավելի է ցավում, քան ոտքս։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բա ինչի ուշացար։ Գործեր ունեի։ Բայց տանտերերը ուրեն։ Պապան քնած է, մաման էլ հեռուստացույց է նայում։ Ինձ էլ։ Ես էլ գնամ հանգստանը։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գնամ պաչկոն վերցնեմ, որ Սիմոն դու ուզում ես։ Հիմա հասկանում եմ, ինչ երեսիս չես նայում։ Այսինքն։ Քեզ թվում է ինձ այդքան հեշտ է մոռանալը։ Ես շատ համբերատար մարդ եմ։ Բան չէ մնաց, որ Լեոն քո իրական դեմքը պարզի ու մոտ է դուր ես։ Աղբերդ ինձ սիրում է, նենց ոնց որ դու ես ինձ սիրել։ Ու հիմա, որ աղջիկ ես կտել, ուզում եմ իմանաս, որ ժամանակավոր եմ։